ծնունդի նվեր։ Ինչը կարող է համեմատվել ծնունդի նվերի հետ։ Դե իհարկե, միայն ծնունդի նվերը։ ծնունդի նվերի յուրահատկությունը հենց նրանում է, որ դուք չգիտեք, թե ինչ է գտնվում ներսում, միջև այն չբացեք։ Օծանելիք, ոսկյա իրեր, գիրք և այլ չպետքական նվերներ, այս ամենը կարող է լինել այս տուփի մեջ։ ծնունդի նվեր, փակում եք դուք, բացում է հոբելյարը։